Արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 566 նոր դեպք 18 մահ, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի տվյալները։ Գործադիրը վաղը արտահայտնիստ կգումարի արտակարգ դրությունը ևս մեկ ամսով երկարաձգելու օրակարգով, վարչապետի հայտարարությունը պարետատան նիստից հետո։ Ինչպես արդյունավետ պայքարել վիրուսի դեմ գործադիրի նիստում հարցը կրկին քննարկման առարկա է դարձել։ Վարակելիության ցուցանիշը 1.7-ից նվազել է, սակայն դեռ վտանգավոր շեմին ենք, Արտավազդ Վանյանը Արամ Աբրահամյանի հետ զրույցում մանրամասներ է ներկայացրել։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը ընդհուպ մոտեցել է 7.5 միլիոնին։ Վարակվածների և մահացածների թվով առաջին հորիզոնականը շարունակում է զբաղեցնել Միացյալ Նահանգները։ Աշխատանքից ազատել են քրիստոնեություն ընդունած ադրբեջանցուն։ Ադրբեջանում կրոնափոխության խնդրին կանդրադառնա Արտյոմ Երկանյանը։ Տեսակոնֆերանսներ Արցախի հարցի շուրջ արտաքին գործերի նախարարը անդրադարձել է բանակցային գործընթացին։ Պտտահողմ գավառում օդերևութաբանական հազվադեպ երևույթ Հայաստանում։ Հորիզոնն է եթերում, բարև ձեզ։ Այսօր հրապարակված տվյալներով Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 566 նոր դեպք։ Առողջացել է 240 հիվանդ, մահվան նոր դեպքերը 18-ն են։ Մահացողներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ, արձանագրվել է նաև մահվան 5 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Վաղ կառավարության արտահերթ նիստի ընթացքում որոշում է կայացվելու արտակարգ դրությունը ևս մեկ ամսով երկարացնելու մասին։ Այդ մասին ասել է վարչապետը պարետատան նիստից հետո հրավիրված ասուլիսի ժամանակ։ Նա անդրադարձել է նաև հակահամաճարակային կանոնների պահպանմանը և խորհրդարանական ընդդիմադիր ուժերի հայտարարություններին։ Վաղը տեղի կունենա կառավարության արտահերթ նիստ, որտեղ որոշում կկայացնենք արտակարգ դրության ռեժիմի երկարացման վերաբերյալ, արտակարգ դրությունը կերկարացվի ևս մեկ ամսով, քանի որ այն պատճառները, որոնց բերումով մենք երկրում արտակարգ դրություն էինք սահմանել, դրանք վերացված չեն։ Տեղի կունենա որոշումի կայացումից հետո ազգային ժողովի հատուկ նիստ եւ այնտեղ մենք կքննարկենք մանրամասները մեր արածի, մեր չարածի եւ մեր անելիքների։ Կրկին ուզում եմ կոչ անել բոլորիդ, որ պահպանեք հակահամաճարակային կանոնները եւ թե ինչպես ենք մենք դա այսօր անում, դրա արտահայտությունը մենք կտեսնենք 7-ից 14 օր հետո։ Մենք ունենք հնարավորություն 7-ից 14 օր հետո զրոյացնելու Հայաստանում կորոնավիրուսի նոր դեպքերի աճը եւ ընդհանրապես կանգնեցնելու վարակը։ Մեր ուղերձը հետեւյալն է. սիրելի հայրենակիցներ, օգնեք մեզ, օգնել ձեզ եւ եկեք իրար օգնենք, որ այս խնդիրը հաղթահարենք։ Դրա համար պետք է անել շատ պարզ բան. կրել դիմակ, ճիշտ կրել դիմակ, ոչ այսպես, ուրիշ ձևերով են կրում, այլ կրել ճիշտ դիմակը, ախտահանել պարբերաբար ձեռքերը եւ պահպանել սոցիալական հեռավորությունը, ընդհատակյա հարսանիքներ չանել, որովհետեւ այդ ընդհատակյա հարսանիքները կարող են դառնալ ընտանեկան ողբերգություն։ Եթե այդ հարսանիքներում 1-2 հոգի վիրավորվեն եւ վարակվեն եւ արդյունքում Աստված չանի մահ արձանագրվի, դա կարող է այդ երջանկությունը վերածել ընտանեկան դժբախտությունների։ Ընդդիմադիր լուսավոր Հայաստան կուսակցությունը հայտարարել է, թե կառավարությունը ձախողել է կորոնավիրուսի դեմ պայքարը։ Միաժամանակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն էլ հայտարարել է, թե կառավարության կազմը 100%-ով պետք է փոխվի ձեր գլխավորությամբ։ Ինչպես կարձագանքեք ձեր ընդդիմախոսներին։ Ես կարծում եմ, որ համավարակի հաղթահարումից հետո եւ նույնիսկ դրանից առաջ մենք քննությամբ պետք է առնենք շատ քաղաքական ուժերի պահվածքը համաճարակի եւ համավարակի շրջանում եւ պիտի քննենք եւ հանրայնորեն գնահատական տանք, թե նրանց գործողությունները ինչքանով են նպաստել երկրում համավարակի հաղթահարմանը եւ ընդհակառակը ինչքանով են նպաստել համավարակի տարածմանը։ Այդ թվում կարծում եմ իմաստ կունենա որոշակի քննություն ծավալել, հասկանալու համար, թե որոշակի քաղաքական շրջանակներ արդյոք կապ ունեն, թե կապ չունեն կեղծ լուրերի տարածման հետ եւ ուզում եմ ասել, որ ելի երեկվա տրամաբանությամբ
քանի որ ես ասում եմ, ինձ համար այդ տերմինաբանությունը ընդունելի չի, բայց հիմա քանի որ շատ է օգտագործվում պատերազմական տրամաբանությունը, զուգահեռ անցկացնելով այս իրավիճակի մեջ, ելի ուզում եմ ասել, որ ցանկացած պատերազմում, նույնիսկ ամենաժողովրդավարական երկրներում, պատերազմի ժամանակ քայքայիչ գործողություն ծավալող անձինք եւ ուժերը արժանանում են համապատասխան գնահատականի եւ որևէ մեկը չկասկածի, որ այն ուժերը, որոնց քայքայիչ գործունեություն ծավալելը կլինի ապացուցելի, այդ ուժերը արժանանալու են շատ կոնկրետ եւ համաժողովրդական գնահատականի։ Երկրորդ, ինչ վերաբերվում է պարտությանը, պետք է արձանագրել հետեւյալը. Հայաստանի Հանրապետությունը կորոնավիրուսի դեմ պայքարում պարտվել է այնքան, որքան պարտվել է աշխարհը։ Արդյոք որոշ ուժեր ունեն խնդիրներ կորոնավիրուսի ընթացիկ իրավիճակում, կան ուժեր, որոնք ոչ միայն խնդրեմ չունեն, այլև կյանքը նրանց համար դարել է ավելի լուսավոր կամ ավելի բարգավաճ, եւ նրանք իրենց համար վիրուսային այս միջավայրում տեսնում են վերածնվելու հնարավորություն։ Շատ կարևոր է գնահատել այդ վերածնունդի բովանդակությունը եւ շատ կարևոր է թե ովքեր են որ վատ են զգում իրենց կորոնավիրուսի միջավայրում եւ ովքեր են որ լավ են զգում իրենց կորոնավիրուսի միջավայրում։ Ես կարող եմ հստակ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ Հայաստանի ժողովուրդը այնքան էլ լավ չեն զգում իրենց կորոնավիրուսի միջավայրում։ Ինչ վերաբերում է ընդհանրապես կորոնավիրուսի դեմ պայքարը կամ կորոնավիրուսի պատմությունը չի ավարտվել, այն նոր սկսել է։ Երբ որ կավարտվի, այն ժամանակ կամփոփենք արդյունքները։ Արցախում վարակահաստատվել է եւս 4 քաղաքացու մոտ, հիվանդությունը ընդհանուր առմամբ հաղթահարել է 43 քաղաքացի։ Իդեպ Արցախում 2020 թվականի ապրիլի 12-ին հայտարարված եւ մինչեւ հունիսի 11-ը երկարաձգված արտակարգ իրավիճակի ժամկետը երկարաձգվել է եւս 30 օրով։ Նախագահի երամանագիրը ուժի մեջ կմտնի այսօր ժամը 22-ին եւ կգործի մինչեւ հուլիսի 11 ժամը 22-ը ներառյալ։ Վարկ ատոմակայանի երկրորդ բլոկի շահագործումը երկարաձգելու համար հավելված, որի միջոցով քաղաքացիներն էլ կարող են արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները եւ ուղարկել ոստիկանություն։ Հայաստանի կառավարության այսօրվա նիստում մի քանի հարց է միայն քննարկվել, բայց քննարկման օրակարգը հագեցած էր։ Չեն շրջանցվել նաեւ կորոնավիրուսին եւ գործադիրի ներկայիս աշխատանքին վերաբերող որոշ իրողություններ։ Կառավարության նիստին ստանձնած նոր պաշտոններով առաջին անգամ մասնակցողներ կան։ Ազգային անվտանգության ծառայության, պետական եկամուտների կոմիտեի ղեկավարները, ոստիկանապետը, բայց նաև վերջին անգամ մասնակցող կա Արթուր Ջավադյանը, որպես կենտրոնական բանկի նախագահ։ Նրան Մարտին Գալստյանն է փոխարինելու։ Ջավադյանի հետ դեռ կհամագործակցել։ Ճանապարհում են շնորհակալությամբ ու ծափերով։ Ծափեր չեն կարող հնչել այս օրերի հիմնական խնդրի կորոնավիրուսի հաղթահարման հարցում։ Բազմամարդ հուղարկավորություններ, ընդհատակյա դարձած հարսանիքներ, կրել դիմակ, ախտահանել ձեռքերը, պահել սոցիալական հեռավորությունը, բանաձևը դեռ չի գործում։ Վարակման դեպքերի 95%-ն է այդ մասին ասում։ Կորոնավիրուսին կհաղթենք ճիշտ այն մեթոդով, ինչպես կառավարությունը ձևավորվեց գործադիրի ու քաղաքացիների զանգվածային համագործակցությամբ։ Վարչապետի համոզմունքն է, վարակը պետք է հնարավորություն դառնա։ Հասնել այդ թվում քաղաքակրթական մակարդակի փոփոխությունների, որը կարտահայտվի մեր հանրության ամենօրյա կյանքում։ Այս ամենը կառավարության նիստի այսպես ասած նախաբանում էր։ Հիմա օրակարգային հարցերի մասին։ Սա շատ կարևոր է հայկական ԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի աշխատանքները պատշաճ ժամանակին ավարտելու համար։ Խոսքն ատոմականի, ավելի ճիշտ դրա երկրորդ բլոկին է վերաբերում, որ այն ավելի երկար աշխատի Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև համաձայնագրեր են կնքվել դեռ տարիներ առաջ։ $300 միլիոն է տրամադրվել, 270 միլիոնը վարկի, 30 միլիոնը դրամաշնորհի տեսքով։ Սուրեն Պապիկյանը, թե մինչև 2019 թվականը ծավալված իրադարձությունների արդյունքում հնարավոր չի եղել ծախսել արկա վարկային գումարն ամբողջությամբ, մնացորդը $107 միլիոն է։ Աշխատանքները ավարտին հասցնելու համար նպատակահարմար են համարում արդեն Հայաստանի սեփական միջոցներից վարկ տրամադրել 2020-ից 22 թվականների ընթացքում 62.3 միլիարդ դրամի չափով։ Մեծամորի ատոմային էլեկտրակայանը եղել է մի ձեռնարկություն, մի օբյեկտ, որից ավելի շատ վերցրել են, քան թե տվել են։
Ըստ վարչապետի ավելի պարզ այսպես կարելի է շարադրել. հրաժարվում են ռուսական վարկի մի մասից, այնինչ ներքին աղբյուրներից է տրամադրվելու ավելի հարմար պայմաններով է, օրինակ գնումների մասով սահմանափակումներ չեն լինի։ Շուկայի ձեռք բերել ապրանքներ մրցակցային սկզբունքով, ինչը ենթադրվում է, որ այս պարագայում ապրանքների գները կլինեն էականորեն ավելի ցածր, հույս ունենք նաև, որ որակի առումով էլ առնվազն չեն զիջի։ Այս ազատությունը նաև տալիս է տեմպ, որ իր հերթին տալիս է օր-շուտ ինքնարժեքի կրճատման էֆեկտների ստացում։ Հարցեր չկային, որոշում ընդունվեց, հետո արդեն որոշեցին, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Մոսկովյան փողոցի շենքը կոտարվի մրցույթով։ Շենքի տեսքը չի կարող փոխվել։ Նոտարում անշարժ գույքի գործարքից հետո քաղաքացին կարող է եւ չգնալ կադաստր։ Այդ գործողությունները ոնց են արվելու եւ ի վերջո սեփականության վկայական եւ այլն։ Եթե անձնական ցանկություն հայտնի, նոտարը պարտավոր է լինելու ուղարկել եւ կադաստրում արդեն գրանցվում է եւ սեփականության վկայականը արդեն կադաստրից կստանա։ Այսինքն էլ հավելյալ կադաստր գնալ եւս մեկ դիմում ութ կանելու անհրաժեշտությունը վերանում է։ Հիմա այն առաջարկի մասին, ըստ որի ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները քաղաքացիները նաև բջջային հավելվածի միջոցով կարող են արձանագրել։ Մեկ օգտատիրոջ կողմից մեկ տրանսպորտային միջոցի վերաբերյալ ներկայացնելով առավելագույնը 3, իսկ տարեկան 30 հաղորդում։ Խոսքը առավել հաճախակի հանդիպող եւ սովորական քաղաքացու համար տեսանելի 12 տեսակի խախտումների մասին է։ Հանդիպակաց երթևեկության գոտի դուրս գալը, կանգառի կայացման կանոնները խախտելը, լուսացույցի ազդանշանին չենթարկվելը, ավտոմեքենայից աղբ նետելը, դիմակրելը դրան շարքում չկար։ Անձնական իրավունքի հետ կապված խնդիրներ կան։ Փոխվարչապետ Ավինյանն այսպես պարզաբանեց, արդարադատության նախարարը հավելեց. Մեքենայի մեջ կոնկրետ օրը, կոնկրետ ժամը, կոնկրետ վայրում նմանատիպ անձնական տվյալներ հավաքելը խնդրահարույց է անձնական։ Դե ավելի լավ, եթե մարդիկ մեքենայով տեղ են գնում եւ չեն ուզում, որ կողքից իրան ճանաչեն, շատ լավ միջոց է կրել հնարավորինս դեմքը լավ եւ ամուր փակող դիմակներ։ Տենց չի։ Ուղղակի տվյալ անձին նույնականացնելու մասով էլ է խնդիր լինելու։ Մեզ չի հետաքրում ով է, մեզ հետաքրում է դիմակով է, թե առանց դիմակի է։ Ու պետքա փոխել կարգավորումը այնպես, որ պատասխանատվություն լինի վարորդի վրա։ Բոլոր դեպքերում, երբ որ վարորդը գիտի ինքն է պատասխանատու, ինքը մեքենան ասում է չեմ քշում։ Արդարադատության նախարարը եւս մեկ անգամ կուսումնասիրի խնդիրը, որպիսի դիմակ չկրելու մասը նույնպես ներառվի արձանագրվող դեպքերի ցանկում։ Առաջ անցան, նիստը շարունակվեց։ Կառավարությունում նաեւ որոշեցին, որ հանքի գործունեությունը կասեցնելու որոշումը ուժի մեջ կմնա, անկախ նրանից այն բողոքարկվել է թե ոչ։ Հաստատվեց խոշոր եղջերավորներին համարակալելու ծրագիրը։ Իդեպ այսօր օրակարգում 44 հարց էր, որից մի քանիսն էին միայն զեկուցվող։ Արփիսքեսյան, Հորիզոն։ Կորոնավիրուսի վարակի տարածման դինամիկան վերջին օրերին Հայաստանում մասնակի անկում է արձանագրում։ Թեմայի շուրջ այսօր Արամ Աբրահամյանը զրուցել է հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրեն Արտավազդ Վանյանի հետ։ Դիտենք մի հատված զրույցից, իսկ ամբողջական հարցազրույցը կարող եք դիտել shantnews.am կայքում։ Գլխավոր հարցը, որը հուզում է թե մեզ հայերիս, հայաստանցիներից, թե ամբողջ մարդկությանը, երբ է այս ամենը վերջանալու։ Երբ է այս ամենը վերջանալու, իհարկե շատ դժվար է պատասխանել, բայց կարող եմ ասել, որ այս պայմանությամբ մենք ունենք եւ ամբողջ աշխարհում եւ մեզ մոտ հիմնականում բավականին լարված իրավիճակ է կորոնավիրուսով վարակվածության առումով եւ մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ դեռ մենք ունենք բարձրացումներ հիվանդացան, եթե փոքր ինչ անդրադարձ անեմ, նախքին դեռ մարտի 1-ից որ սկսվեց դեպքերը, մենք ունեցանք դեպքերի աճ, աճի դեպքեր մարտի 1-ին եւ գնահատելով իրավիճակը, երկիրը որոշակի սահմանափակող միջոցառումներ իրականացրեց եւ ստեղծեց եւ կարանտին եւ այլ միջոցառումներ, որի արդյունքում ապրիլ ամսին մենք կարողացանք վերահսկելի դարձնել իրավիճակը եւ կայուն իրավիճակ, ճիշտ է, դեպքերը արձանագրվում էին, բայց կտրուկ աճ մենք չունեցանք եւ կայուն իրավիճակ էր տիրում։ Ինչ վերաբերում է մայիս ամսվան, ապա մայիս ամսից ապրիլի վերջից արդեն սկսեցին դեպքերի աճ եւ մայիս ամսին մենք արձանագրեցինք կտրուկ աճ։ Դա պայմանավորված էր հիմնականում եւ սահմանափակող միջոցառումները անվեցին։
Վերլուծությունը ցույց է տալի, որ եթե մարտին մենք ունեցել ենք ապրիլ ամսին մարտի համեմատ 3 անգամ աճ եւ կայուն իրավիճակ ստեղծվեց, ապա մայիս ամսին մենք ունեցանք մոտ 13 անգամ աճ։ Ինչ վերաբերում է վարակելիությանը, ցուցանիշին, ապա նույն մայիսի սկզբներին մենք ունեինք 1-ին 7 էր հասնում վարակելիության ցուցանիշը, բայց հունիսի 4-ի դրությամբ կարող ենք արձանագրել, որ 1-ին 1, այսինքն չնայած նրան, որ դեպքերի թիվը շատ է, բայց որոշակի կայունացում է նկատվում ներկա պահին։ Սա իհարկե կարող ենք մեկնաբանել մի քանի տարբերակով։ Առաջինը, որ ամենակարևորն էր, մեր կողմից նույն սահմանափակող միջոցառումները երբ հանվեցին, նույն կառավարության բարետատան կողմից բնակչությանը հստակ իրազեկում տրվեց, որ պետք է պահպանել որոշակի կանոններ։ Դա նաև տնտեսվարողներին եւ մի շարք այլ ուրեմն կազմակերպ հաստատություններին, որոնց հստակ բացատրվեց, որ միայն այս դեպքում կարող ենք երկրում ստեղծել կայուն իրավիճակ, հետագայում նաև հուսադրող այն իրավիճակը, որ կարող է նվազում արձանագրվել։ Ինչ այսօր ես կուզենայի հենց անդրադառնալ անպայման, որ մեր բնակչությունը եւս մեկ անգամ հստակ պատկերացներ, որ եթե մենք պահպանում ենք կանոնները, մենք հնարավորություն ենք ստեղծում այս վիրուսի, այս նոր մարտահրավերի դեմ լիարժեք ուրեմն պայքարել։ Դա միակ պայքարի միջոց է, եթե չկան սահմանափակող ուրեմն գործիքակազմը, դա մնում է մեր կողմից, որ մենք կարողանանք պահպանել այդ կանոնները։ Կանոններ ինչ, այսինքն պահպանենք սոցիալական հեռավորությունը ամենակարևորը, կրենք դիմակ, պարտադիր եւ ձեռքերի հիգիենան։ Եթե անգամ հնարավորություն չկա, լվացվելու կամ անպայման պետք է ախտահանել ձեռքերը պարբերաբար։ Պարոն Վանյան, ես ուզում եմ վերադառնալ ձեր ասածից եւ խնդրում եմ պարզաբանել։ Մենք ունեինք 1-ին 7, իսկ հիմա ունենք 1-ին 1 վարակելիության մասին։ Ես խնդրում եմ այդ պրոպորցիաները նորից բացատրեք։ Դա իհարկե 1-ին 7-ը դա շատ վտանգավոր ցուցանիշ է, որովհետեւ վարակելիությունը պատկերացրեք, ասենք տվյալ անձը կարող է ինչքան անձի նույնպես վարակել։ 1-ին 1-ի դեպքում, 1-1-ի դեպքում, որը մենք ունենք, սա նույնպես դեռ մնում ենք վտանգավորության աշխանին, քանի որ վարակը դեռևս բարձրացում կարող է արձանագրվել։ Երբ որ մենք ունենանք 1 եւ ցածր ցուցանիշ, մենք կարող ենք հստակ ասել, որ կարող ենք արձանագրել տվյալ հիվանդության նվազեցում։ Այսինքն այսօր դեռ վտանգը կա, փաստացի, բայց որոշակի իհարկե կայունացումով սա ցույց տվեց ինչ, երբ որ մենք սկսեցինք կիրառել, բնակչությունը սկսեց կիրառել, վերահսկողական գործիքակազմը սկսեց աշխատել եւ այս հիմնական ուրեմն սոցիալական հեռավորությունը, դիմակը եւ իրոք այսօր էլ նկատելի է, որ բնակչության համենայն դեպս մեծ ամասնությունը այդ կանոնները կիրառում են եւ սա ցույց տվեց մեզ, որ հնարավոր է հիվանդության որոշակի կայունացում արձանագրել։ Պարոն Վանյան, երբեմն ասում են, որ մենք իրականում ունենք մոտ 100,000 վարակված։ Դա ինչ է նշանակում։ Մենք ունենք, եթե ես չեմ սխալվում, 15,000 մինչև վարակվածություն, հիմա հստակ տիրույթ եմ հիշում, բայց այո, կարող է լինել ոչ թե մոտ 100,000, դա իհարկե տարբեր մեկնաբանություններ են, բայց կլինեն նաև հիվանդներ, անախտանիշ, նորից եմ կրկնում, անախտանիշ հիվանդներ, որոնց 100%-ով հայտնաբերել ոչ մի երկրում չի հաջողվում, բայց մենք ունենք նաև այս հարցի պատասխանը, որ առաջի իսկ օրվանից որդեգրել ենք այն մարտավարությունը, որ հայտնաբերենք անգամ անախտանիշ հիվանդներին։ Դրա համար է միգուցե եւ թվային ցուցանիշներով մենք ունենք բարձր հիվանդության ավելի բարձր ցուցանիշներ։ Սա նշանակում է, որ եթե մենք հայտնաբերում ենք հիվանդին, անպայման սերտ շփված կոնտակտներին, հնարավորության սահմաններում նույնպես հետազոտություններ ենք իրականացնում եւ պարզվում էր, որ կան նաև մի շարք այլ հիվանդներ, որոնք ընդհանրապես ախտանիշ չունեն, անախտանիշ վիճակում են։ Եվ դուք գիտեք, դեռ սկզբնական շրջանում մենք նրանց բոլորին հոսպիտալացնում էինք։ Դրանով իսկ փորձում էինք եւ դա արդյունքը տվեց ապրիլ ամսին, որ վարակի տարածվածությունը համարյա թե ամբողջովին կայունացել էր եւ հստակ ունենք կայուն վիճակ։
Բայց այսօր ինչքան ուրեմն ավելի թվերը բարձրանում են եւ ունենում ենք հիվանդության աճ, իհարկե ավելի դժվարանում է տվյալ անախտանիշ վարակվածների հայտնաբերումը, որովհետեւ մենք լիարժեք հայտնաբերենք, բայց հաշվի առնելով վերջի ուրեմն հետազոտության արդյունքները եւ իմ ներկայացված վարակելիության ցուցանիշը, որ 1.1 էր կազմում, նույնպես ստեղծում է կայուն իրավիճակ։ Եթե հետագայում էլ մեր բնակչությունը պահպանի կանոնները եւ ավելի խստորեն ուրեմն փորձեն պահպանել, նաեւ վերահսկողական գործիքների ուրեմն այդ գործիքակազմի կիրառմամբ մենք հնարավորություն կընձեռնենք հստակ ունենալ կայուն իրավիճակ։ Զարգացման միջազգային ընկերակցության կողմից Հայաստանին տրամադրված մի շարք վարկերի գծով գործող 1.7% հավելյալ տոկոսադրույքի կիրառման ժամկետը 1 տարով չեղարկվել է։ Այն չի կիրառվելու 2020 թվականի հուլիսի 1-ից մինչև 21 թվականի հունիսի 30-ը։ Համաշխարհային բանկի եւ Հայաստանի ֆինանսների նախարարության գնահատականներով հավելյալ 1.7% տոկոսադրույքի 1 տարով չեղարկման արդյունքում արտաքին տոկոսավճարների գծով Հայաստանի պետական բյուջեի տնտեսումը կկազմի մոտ $13 միլիոն։ Ինչպես են պարետատան ցուցումները պահպանվում Կոտայքի մարզում հորիզոնի նկարանող խումբը այսօր էլ շրջայց է կատարել Աբովյանում։ Ինձ է թվում ճիշտ է։ Միշտ եք առանց դիմակ։ Չէ։ Էս է դիմակը։ Ինչքան ժամանակ է 15 օր։ նույն դիմակը։ Հա։ Նաև թուլացած է իջնում է։ Դե 15 օր կրելը հենց որ հաստատ կթուլան այս։ Էս է դիմակը։ Շնչառությանը խանգարում ավելի շատ։ Վայ դիմակը նոր հանեցի։ Կներեք։ Ընդունում ենք ամեն ինչ նորմալ է։ Միշտ եք այդպես կրում։ Չէ, նոր խոսում էի դրա համար Բալիկ ջան։ Աշկերես օպերացիաց դիմակեր տեղա կարամ դնեմ, որ դիմակը դնում եմ, չէ, աշկերես քոլա գալիս։ Դիմեց մարդը գվարակում ինչ անե։ Ջահենները լավն է, մենք ջահեննամ ինչ լիմից լինի։ Չես կարող էլի անդադ կրես, չի երիկում շուրջդ։ Շունչս կդրվում է, դեմքի մարավ է էլի բացվեց։ Դե շանք են դե ես ինչ անեմ։ Վատ եմ զգում, իջացնում եմ, որ շնչեմ, շոկ է։ Հիմա էլի չէ։ Անտանելի է դառնում, երբ որ անընդհատ նույն դիմակով ես լինում, կարող է շփոթվեմ ընկնեմ։ Կամման դեպքեր լինում են Աբովյանում։ Համարը ես չեմ նկատել։ Մարդիկ գիտակցան, որ այս ամեն ինչը իրենց առողջության համար է արվում։ Կարծում եմ, երբ որ գիտակցան, արդեն ամեն ինչ նորմալ կլինի։ Պետք է խիստ լինեն, որպեսզի կարգապահությունը ճիշտ լինի, տեղին լինի։ Կորոնա չի, այս չի, այն չի, տրամադրում են ի վնաս պետության, ի վնաս բոլորից։ Նման մարդիկ շատ սպեցիալնի, շատ դասավորված կերպով փորձում են մարդկանց ցույց տան, որ իրանց չի կպնի վիրուսը ու այդ վիրուսը գոյություն չունի, բայց վստահ կարամ ասեմ, որ այդ վիրուսը կա։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը անակնկալ ստուգայցերի արդյունքում Պարետի սահմանած անվտանգության նորմերի խախտումներ է արձանագրել Շիրակի մարզում գործող մի շարք կարի արտադրամասերում։ Գյումրիում եւ Արթիկում 2 օրում կասեցվել է կարի 4 արտադրամասի գործունեություն, ընդ որում նրանցից 2-ը 72 ժամով։ Վերադառնանք լրացի։
Նոր տեսակի կորոնավիրուսով վարակման առաջին դեպքերի արձանագրումից անցել է գրեթե 5.5 ամիս, այս ընթացքում COVID-19 հասցրել է վարակել 7 միլիոնից ավելի մարդու։ Մինչ եվրոպական երկրները մեղմացնում են կորոնավիրուսով պայմանավորված սահմանափակումները, վարակը շարունակում է արագ տեմպերով տարածվել Հարավային Ամերիկայի երկրներում։ Աշխարհում մինչև օրս կորոնավիրուսով վարակվածների թիվն արդեն գերազանցել է 7 միլիոն 400 հազարը։ Մահացել է հիվանդների 5.5%-ը, 400 հազարից ավելի մարդ։ COVID-19-ով վարակվածների եւ մահացածների թվով առաջին հորիզոնականը շարունակում է զբաղեցնել Միացյալ Նահանգները, որտեղ հիվանդների թիվն արդեն հատել է 2 միլիոնի շեմը։ Չնայած Միացյալ Նահանգների որոշ հատվածներում մեկ օրում վարակվածների թիվը մեծապես նվազել է, նահանգներից 20-ում վերջին 7 օրերին կորոնավիրուսի նոր դեպքերի աճ է գրանցվել, ինչը պատճառաբանվում է թեստավորումների թվի ավելացմամբ։ COVID-19-ով վարակվածների թվով աշխարհում երկրորդ հորիզոնականում է Բրազիլիան։ Ջոն Հոփքինսի համալսարանի տրամադրած տվյալների համաձայն Բրազիլիայում կորոնավիրուսով վարակվել է 770 հազարից ավելի մարդ, որոնցից մահացել է գրեթե 40 հազարը։ Չնայած այս տվյալներին, Սան Պաուլոյում բողոքի ակցիա է կազմակերպվել կորոնավիրուսային սահմանափակումներով պայմանավորված գործազրկության եւ տնտեսական վատ վիճակի դեմ։ Հարավային Ամերիկայի այլ երկրներում եւս վերջին օրերին կորոնավիրուսի դեպքերի կտրուկ աճ է գրանցվել։ Արգենտինայում եւ Չիլիում սահմանափակումները երկարաձգվել են։ Սանտիագոյի փողոցներում ոստիկանական ուժեր են տեղակայվել կարանտինային ռեժիմի պահպանումը հսկելու համար։ Մեքսիկայի իշխանությունները հակառակը, չնայած վիրուսի արագ տարածմանը եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության նախազգուշացումներին, դիտարկում են տնտեսությունն աստիճանաբար վերաբացելու հարցը։ Իսկ Ռուսաստանն արդեն 2 օր է հանել է կարանտինային սահմանափակումների մեծ մասը, չնայած վարակվածների թիվն այսօր հատել է կես միլիոնի շեմը։ Իդեպ Ինտերֆաքս գործակալությունը հաղորդում է, որ կորոնավիրուսի դեմ ռուսական առաջին դեղամիջոցը արդեն մատակարարվել է մի շարք հիվանդանոցների։ Մեր հարևան երկրներից Իրանում արձանագրվել է COVID-19-ի գրեթե 178 հազար դեպք։ Իրանին հաջորդում է Թուրքիան, որտեղ կորոնավիրուսով հիվանդացել է 173 հազար մարդ։ Իդեպ Թուրքիան այսօրվանից վերսկսել է միջազգային ավիափոխադրումները դեպի Գերմանիա, Մեծ Բրիտանիա եւ Նիդերլանդներ։ Իսկ Իտալիայում կորոնավիրուսի էպիկենտրոն հանդիսացող Բերգամո քաղաքում կորոնավիրուսից մահացածների հարազատների պահանջով հետաքննություն է սկսվել։ Քաղաքի իշխանություններին մեղադրում են իրավիճակին արագ եւ ճիշտ չարձագանքելու համար։ Հունիսի 11-ին այս հարցի շուրջ դատախազությունը կհարցաքննի Իտալիայի վարչապետ Ջուզեպե Կոնտեին։ Եվրոպական երկրների մեծ մասում շարունակվում է սահմանափակումների փուլային մեղմացումը։ Իսկ դեռևս գործող սահմանափակումներին չհետևելու համար պատիժը խիստ է։ Կարանտինային ռեժիմը խախտելու համար Իսպանիայի իշխանությունները տուգանել են Բելգիայի արքայազն Յոակիմին։ Արքայազնը պետք է 10.400 եվրո վճարի, քանի որ Իսպանիա ժամանելով չի պահպանել պարտադիր երկշաբաթյա կարանտինը եւ գնացել է երեկույթի, որից հետո 28-ամյա արքայազնի մոտ կորոնավիրուս է հաստատվել։ Կարանտինային կանոնները խախտելու համար տուգանքի է ենթարկվել նաև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Օրեր առաջ Զելենսկին սրճարանում սուրճ է խմել, չնայած այդ օրերին փակ տարածքում նման ծառայությունների մատուցումը դեռ արգելված էր։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Այլ թեմաների անդրադառնանք։ Քրիստոնեություն ընդունած ադրբեջանցի պաշտոնյային հեռացրել են աշխատանքից։ Պաշտոնյան մեղադրել է իշխանություններին կրոնական խտրականության մեջ եւ դատի է տվել։ Նրա այցով հերթական դատավարությունն է կայացել, թեմային հետևել է իմ գործընկեր Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, բարի երեկո, ինչ կշիռ ունի այս պաշտոնյան, ով է այդ գործիչը։ Քաջ գործիչը 2018 թվականին տեղի ունեցած իրադարձության մասին է Ադրբեջանի խորհրդարանի արտաքին հարաբերությունների բաժնի պաշտոնյա Ռահիմ Ախունդովը քրիստոնեություն էր ճանաչել եւ ինչպես ասացի ղեկավարությունը իմանալով այդ մասին անապահ ազատել էր նրան աշխատանքից։ Նա դատի էր տվել եւ առաջին ատյանի դատարանը որևէ անօրինական բան չէր նկատել։ Օրերս կայացավ վերաքննիչ դատարանի վճիռը, որը նույնպես ուժի մեջ թողեց առաջին ատյանի դատարանի վճիռը։ Պաշտոնյան, նախկին պաշտոնյան պատրաստվում է բողոքարկել եւ վճռաբեկ բողոք ներկայացնել Գերագույն դատարանում եւ վստահ է, որ բանը կհասնի նույնիսկ մարդու իրավունքների եվրոպական դատարանի, նա խոստանում է հետեւողական լինել, քանի որ վստահ է, որ իր դեմ անօրինական բան է տեղի ունեցել եւ կրոնական այդ դիսկրիմինացիայի դրսևորման հետ գործ ունեն։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները ուշադիր հետևում են այդ գործին։ Մասնավորապես երեք հայտնի դարձավ, որ կրոնի ազատության հարցերով ԱՄՆ
դեսպան Սեյուն Բրաունբեկը հատուկ հայտարարությամբ է հանդես եկել տեղի ունեցածի կապակցությամբ։ Twitter-յան իր էջում նա գրել է գրել է, որ Միացյալ Նահանգներում մտահոգված են այս փաստի կապակցությամբ, քանի որ ակնհայտ է, որ մարդը տուժել է կրոնի եւ կրոնական իր հայացքների համար։ Նա նաեւ պահանջել է Ադրբեջանի իշխանություններից պաշտպանել օրինականությունը։ Եվ նաև հայտնի է, որ Վաշինգտոնը դիվանագիտական խողովակներով փոխանցել է Ադրբեջանի ղեկավարներին իր մտահոգությունը։ Արտեմ, եթե ազգային հողի վրա լիներ, գոնե մենք հայերս չէինք զարմանա Ադրբեջանի մասին լսելիս, բայց կրոնական հողի վրա արդյոք սա հաճախ հանդիպող երևույթ է այնտեղ։ Ամենայնիվս առաջին դեպքը չէ, դեռևս 2003 թվականին միջազգային իրավապաշտպան Open Doors կազմակերպությունը դասել էր Ադրբեջանին այն երկրների շարքին, ուր ոտնահարում են քրիստոնյաների իրավունքը։ Այդ ժամանակ պատճառը բապտիստական եկեղեցու արգելքներ եւ այդ եկեղեցու հոգեոր առաջնորդ Սարի Միրզոևի կալանքն էր եւ համաշխարհային բապտիստական ալյանսի ղեկավարը նույնիսկ ստիպված էր եղել դիմել ԱՄՆ այն ժամանակվա նախագահ Ջորջ Բուշին, որը Բաքվում իր դեսպանության միջոցով փոխանցել էր որոշակի ազդակներ, որից հետո միայն հոգեոր առաջնորդը ազատ էր արձակվել։ ԱՄՆ պետդեպարտամենտը ժամանակ առ ժամանակ արձանագրում է իր զեկույցներում, որ Ադրբեջանում խախտվում են, շարունակում են խախտվել ոչ ավանդական կրոնական կազմակերպությունների հետևորդների իրավունքները, եւ դա վերաբերվում է նաեւ քրիստոնեական համայնքների ներկայացուցիչներին, մասնավորապես վերջին նման զեկույցը տարածվել էր 2017 թվականին, այնտեղ նշվում էր, որ նման դեպքեր արձանագրվել են ոչ միայն Բաքվում, այլ նաև Գյանջայում, Նախիջևանում, Սումգայիթում եւ Խաչմասում։ Արտեմ, ինչու հենց քրիստոնեությունից են այստեղ վախենում, կա արդյոք գուցե այնտեղ հայկական հետք են փնտրում։ Այդպես Գարիկ, իրականում խոսքը ոչ թե այն ավանդական քրիստոնեական կազմակերպությունների մասին է, ինչպիսին է օրինակ ռուս ուղղափառ եկեղեցին, հա, այդ իմաստով ռուսները հարվածի տակ չեն։ Հարվածի տակ են ավելի շատ բողոքական եկեղեցու հետևորդները, բապտիստները, լութերանացիները, ավետարանականները եւ այլն։ Պատճառն այն է, որ ի տարբերություն ռուս ուղղափառ եկեղեցու, որի հետևորդները էթնիկ ռուսներ են, բապտիստ են դառնում կամ ավետարանական հենց ադրբեջանցիները։ Եվ իշխանությունները իսկապես մտահոգվելու պատճառ ունեն, քանի որ վախենում են նախ, որ նրանցից մի մասը կրոնական նկատառումներից ելնելով կհրաժարվեն բանակում ծառայելուց եւ զենք ձեռք վերցնելուց, մյուս մասն էլ հայերի հանդեպ որոշակի ինչ-որ սիմպաթիաներ կունենան կրոնական ընդհանրությունները եւ քրիստոնեական համերաշխության գաղափարը նկատի ունենալով։ Բայց միաժամանակ Ադրբեջանի իշխանությունները նաեւ ստեղծում են, այսպես ասած, խամաճիկային քրիստոնեական կառույցներ, ինչպիսին է այսպես կոչված աղվանական եկեղեցին, որի անգամ կաթողիկոս են ընտրել այդ դերում ներկայացվել է Ոմն Ռոբերտ Մոբիլին։ Պարզ է նպատակը, այս ամենը հող է նախապատրաստվում Ադրբեջանի տարածքում եւ նաեւ Արցախում հայկական պատմական հուշարձանների նկատմամբ պահանջներ ներկայացնելու համար, ներկայացնելով թե իբր դրանք աղվանական են։ Շնորհակալություն Արտեմ։ Արտեմ Երկանյանի հետ զրուցում էինք այն մասին, որ Ադրբեջանում պաշտոնյային աշխատանքից հեռացրել են քրիստոնեություն ընդունելու պատճառով։ Համավարակի շրջանում Արցախյան հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունները ընթանում են հեռավար տեսակոնֆերանսների միջոցով, հիմնական գերակայությունը գործունեությանը չխոչընդոտող միջավայրի պահպանումն է։ Այս մասին այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը, նա պատասխանել է նաև լրագրողների հարցերին։ Լավրովի վերջին հայտարարությունից հետո արդյոք չկա հստակեցումների կարիք արտգործնախարարից նորից հետաքրքրվում են լրագրողները։ Մնացականյանը կրկնում է, որ հայ-ռուսական հարաբերություններում խորքային խնդիրներ չկան։ Հեռախոսազրույցներ հաճախ են տեղի ունենում, ելնելով նաև ներկայիս իրավիճակից, քննարկում են մի շարք խնդիրներ։ Այդ ընկալումը, որ մենք իրեք եղել է, ասենք թե մի զարգացում, որը հասարակության ուշադրությունն է գրավել եւ մեր զրույցը միայն ու միայն դրա մասն է եւ մեր դրանց դա սխալ ընկալում է հիմքում ոչ թե
խնդիրներ են կամ խորքային ինչ-որ ճգնաժամեր, այլ հիմքում այն ռազմավարական գործընկերությունն է, դաշնակցային գործընկերությունը հայ-ռուսական հարաբերությունների, որի հիման վրա կառուցվում է ամբողջ ծավալը երկխոսության, համագործակցության բոլոր իրողություններով։ Հիմքում դա է, եւ այդ հիմքը որևէ կերպ խարխլված չէ։ Արտգործնախարար Զորաբ Մնացականյանը Թվիթերյան գրառմամբ արձագանքելով Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հայտարարությանը հիշել էր աստվածաշնչյան մեջբերումը՝ բժիշկ բժշկյա զանձնքով։ Լրագրողները հարց ուղղեցին՝ չի պատրաստվում այնպիսի մեջբերում անել, որ Չավուշօղլուն ստիպված լինի փորփրել Ղուրանը համապատասխան արձագանք գտնելու համար։ Հարցը վերաբերվում է տարածաշրջանային քաղաքականությանը եւ Թուրքիայի հետ մեր հարաբերությունները։ Թուրքիայի հետ մեր հարաբերություններում դժբախտաբար մենք ունենք իրավիճակ, որի արդյունքում մենք առնչվում ենք անվտանգային լուրջ մարտահրավերի հետ։ Եվ սա է առաջի իմ երակա, այսպես ասած, ֆոկուսը դրա վրա։ Ինչ վերաբերում է տարածաշրջանում մյուս հարևանի Իրանի հետ հարաբերություններում, արդյոք դրանք չեն տուժի Իսրայելում հայկական դեսպանություն բացելու հետևանքով։ Նման մտավախության պատճառ արտաքին գերատեսչության ղեկավարը չի տեսնում։ Հայաստանը ունի իր շահերը, որը պետք է հետապնդի, եւ Հայաստանը երբևէ չի իրականացել որևէ մտադրություն չունի իրականացնելու քաղաքականություն մեկ գործընկերոջ հետ, ի հաշիվ որևէ այլ գործընկերոջ հետ։ Եվ առավել քան մեծ թվով մենք ունենք օրինակներ ի ցույց դնելու, թե ինչպես է Հայաստանը համադրում իր քաղաքականությունը տարբեր գործընկերների հետ։ Կորոնավիրուսի ու այս շրջանում արտգործնախարարությունում ձեռնարկած քայլերի մասին։ Առցանց աշխատանքի վերակազմակերպումը նախարարությունում կատարվել է արագ։ Հետևում է մնացել այն շրջանը, երբ մեծ թվով քաղաքացիների վերադարձի կազմակերպման խնդիր կար։ Ամենամեծ խնդիրը ինչպես պահպանել բնականon աշխատանքը եւ պահպանել ռեսուրսը ճիշտ ձևով։ Այս պայդրությամբ դա կարողացել ենք անել։ Մենք ունենք այս պայդրությամբ մի քանի հոգի, որ այն մարդկանցից, որոնք աշխատում էին նախարարությունում, հիմա թիվը չեմ հիշում, երկու հոգի, որ հիմա մեկուսացված են, որտեղ պոզիտիվ ունեն, մի փոքր թիվ մարդկանց, որոնք վարակված չեն, բայց ինքնամեկուսացված են։ Նախարարն անդրադարձել է նաև համավարակով պայմանավորված օգնության կազմակերպման հարցին, ընդգծելով, որ միջազգային համագործակցության բարձր մակարդակը պահպանվում է։ Վարդուհի Արզումանյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Գավառում այսօր ցերեկը պտտահողմ է տեղի ունեցել, ըստ ԱԻՆ հիդրոմետ ծառայության օդերևութաբանական կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանի, օդերևութաբանական այդ երևույթը Հայաստանում հազվադեպ է դիտվում։ Այժմին այսքանը, հետևեք նաև եղանակի կանխատեսմանը, կհանդիպենք ժամը 22-ին։